որի համամասնական ցուցակը գլխավորում է ազգային ժողովի պատգամավոր Արամ Զավենի Սարգսյանը, Խաչատուր Հակոբելյանը, Անժելա Խաչատրյանը, արտադատության նախարարի պաշտոնակատար Արտան Զեյնալյանը, սեպտեմբերի 9-ին պարտադիր մասնակցեք ընտրությունների և հիշեք, որ ես ու դու դառնում ենք մենք, ես ու դու դառնում ենք մենք, ես ու դու դառնում ենք մենք։ Մեր դաշինքը տավանում է արևմտյան արժեքներ, բայց միևնույն է, ցանկացած պարագայում առաջինը Հայաստան, առաջինը Հայաստան, առաջինը Հայաստան։ Սեպտեմբերի 9-ին եղեք ակտիվ, մասնակցեք ընտրություններին, որովհետև ձերքը մեզ շատ կարևոր է, որովհետև ձերքը վերով կերտելու եք նոր Հայաստան, որովհետև ձերքը վերի միջոցով որոշվելու է ձեր երեխաների և մեր բոլորի ապագան։